Նվեր Սաֆարյան, հայ ականավոր ռազմական գործիչ, ԽՍՀՄ գեներալ-մայոր, ծնվել է 1907 թվականի հոկտեմբերի 23-ին Վանի Էրճիշ քաղաքում։ 1915 թվականի մեծ եղեռնի ժամանակ կորցրել է հորը։ Նրա մայրը երկու երեխաների հետ տեղափոխվում է Աչմիածին, որտեղ 4 տարի անց հիվանդությունից մահանում է։ 1943-ից եղել է 89-րդ թամանյանական դիվիզիայի հրամանատար։ Դիվիզիան անցել է 3700 կիլոմետր մարտական ուղի հյուսիսային Կովկասից մինչև Բեռլին և նրա հրամանատարությամբ մասնակցել Բեռլինի ճակատամարտին։ Բեռլինի գրավումը դիվիզիան նշել է Ռեյխստագի մատույցներում հայկական քոչարի հերթական պարով։ Պարգևատրվել է Լենինի կարմիր դրոշի 4, Սուվորովի երկրորդ աստիճանի, Կուտուզովի երկրորդ աստիճանի 2 և պատվո նշան շքանշաններով։ Մահացել է 1982 թվականի սեպտեմբերի 28-ին Երևանում։